Մայ վերնագիրը հետեւյալն է։ Պատրաստվեք, որովհետև կարող է շոկ լինի ձեզ համար։ Կարող է ասեք, Վազգեն իղբայր, այս ինչ է ասում, բայց ուզում եմ այս պատգամով ձեզ հետեւյալը փոխանցել։ Աստված վստահում է քեզ եւ մեզ։ Ամենավստահը Սամվելը ասեց, ամեն։ Մնացածը կիսապռատ, այն մյուսներս վախեցած, որովհետև ասում են, կսկի ես ինձ չեմ վստահում։ Սկի մարդ ինձ չի վստահում։ Ուր մնաց Աստված ինձ վստահի, որ ամենագետա եւ գիտի, որ ես անվստահելի մարդ եմ։ Ուզում եմ ձեզ հիմա հարց տալ, եթե մի օտարական մեկը, որին դուք տեսնում եք առաջին անգամ, ձեզ 6000 դոլար տա, եւ ասի ինչ ուզում ես արա այդ գումարի հետ, ինչ կանես դու։ Ինչ ուզենք կանենք, չէ՞։ 2006 թվականն էր, երբ որ ես բանակից նոր էի վերադարձել, պատրաստվում էի ամուսնության, մի լումա անգամ մենք չունեինք մեր տրամադրության տակ, ապագան անորոշ, տնտեսությունը անհայտ, իմ աշխատանքի հետ կապված ոչ մի որոշակի բան չկար, բայց ուղղակի մի բան կար, ես ուզում եմ ամուսնանալ։ Կանչեց այդ երիտասարդները, որ երկու ոտքը մի կոշիկի մեջ են դնում և լավ են անում։ Ես քաջալերում եմ, որ այս տարի գոնե մի երկու պսակ ունենանք այստեղ։ Բայց ոչ մի ապագան, ոչ մի շանս չկար, ոչ մի հեռանկար չկար, երբ որ ես մի զանգ ստացա։ Ինձ հրավիրում էին Սանկտ Պետերբուրգ, եւ նոր պետք է սկսվեր Դերեկ Պրինսի ծառայությունը։ Այն ժամանակ մի գիրք, ընդամենը երկու գիրք էի, որ ես թարգմանել եմ իմ ուժերով, բայց հիմա մի ամբողջ գրապահարան նայում եմ լիքն իր գրքերով, եւ այս տարի մենք 100,000-երորդ գիրքն ենք տոնելու, որ տարածվել ամբողջ Հայաստանով մեկ, 100,000 գիրք, առնվազն 3 հոգի գոնե կարդացել են, գոնե այս բնակչության երկրի 10% այդ գրքերը իր ձեռքը առել է։ Այն ժամանակ ոչինչ չկար, բացի հավատքից, ցանկությունից, տեսիլքից, եւ հրավիրեցին ինձ Սանկտ Պետերբուրգ, մի ռուս անձնավորություն, իմիջայլոց, ռուսները մեծ օգնություն են եղել իմ կյանքի մեջ եւ կան, կմնան, ես իրենց շատ եմ սիրում եւ շատ հրաշալի ընկերներ ունեմ։ Բայց այս անձնավորությունը ինձ չէր ճանաչում, իր անունը Վալերի Սոլին էր։ Մենք հանդիպում էինք իրար այդ առաջին անգամ, ինքն ինձ տեսավ, մի երկու ժամ իրար այդ զրույց արեցինք, եւ երբ որ ես պետքա վերադառնայինք Դերեկ Պրինսի ծառայության տնորեններ ամբողջ ԱՊՀ երկրներում, ինքը ինձ իմ հասցեն չգիտեր, իմ ծագումը չգիտեր, իմ որտեղից լինելս չգիտեր, պարզապես գիտեր կամ մի երիտասարդ, որ ուզում այս ծառայությունը Հայաստանում արածի, եւ մեր բաժանման օրը, երբ որ մենք պետք է իրար այդ բաժանվենք, ես օթանավակայան պետքա թռնեին, նա հանեց սեղանի վրա իմ առջև մի քանի այսպես կալոդով դոլարներ դրեց, ուղիղ 6000 դոլար։ Ես շատ շփոթված նայում եմ, որովհետև այդ ժամանակ 100 դոլար է իմ տրամադրության տակ չկար, եւ ասեց, վերցրու այս գումարը։ Ես ասեցի, բայց Վիտալի եղբայր, դու ռիսկի ես դիմում ինձ այս գումարը տալով, դու ինձ չես ճանաչում, Վալերի եղբայր, թե Վիտալի, Վալերի, դու ինձ չես ճանաչում, դու ինձ չես տեսել, ես կարող այս գումարը վերցնեմ եւ անհայտանամ, ես ինչ ռիսկով ես այս գործն անում։ Ասեց, իսկ ես քեզ վստահում եմ, եւ գիտեմ, որ դու չես անհայտանա, եւ գիտեմ, որ այդ գումարները ճիշտ նպատակին կծառայեն։ Ես ասի, բայց ինչի համար ես ուզում, որ այս գումարները ծառայեն։ Ասեց, դա քո եւ Աստծո որոշելիքն է, ծառայության համար ես ուզել, Աստված թող քեզ իմաստություն տա։ Եվ ես ապշած եմ մնացել, ես դրա ունը դնում եմ 6000 դոլար, որ փոխեց իմ ամբողջ կյանքը։ Իհարկե ոչ թե դոլարը փոխեց իմ կյանքը, այլ ինչ որ մեկի վստահությունը իմ հանդեպ փոխեց։ Որտեղ այն ժամանակ անգամ ինձ գուցե 100 դոլարը չվստահեին իմ մտերիմները, ուր մնաց մի հատ անծանոթ անձնավորություն։ Եվ ինչ է կարծում, որտեղ գնացին այդ 6000 դոլարները։ Իհարկե գրքերի մեջ ամբողջովին, ոչ մի անձնական նպատակներով դա չծառայեց։ Եվ գիտեք, ես այստեղից մի դաս սովորեցի։ Երբ որ մեզ վստահում են, դա մեզ աճեցնում է եւ մեզ փոխում է։ Եվ ուզում եմ այսօր նորից կրկնեմ, Աստված վստահում է քեզ։ Մենք շատ քարոզներ ենք լսել մեր վստահության մասին Աստծո հանդեպ։ Սաղմոսներ ինչքան լիքն է, Տեր, սպասում եմ քեզ, Տեր, իմ սպասելիքները քեզանից են, Տեր, վստահում եմ քեզ, բայց շատ քիչ են լսել այն մասին, որ Աստված էլ է մեզ վստահում։ Եվ հիմա գուցե դժվարամարս մի հասկացողություն է սա, ոնց կարող ես Տեր դու մեզ վստահել, երբ որ մենք մեր թերությունները շատ լավ գիտենք ու դու էլ մեզանից լավ ես մեզ ճանաչում։ Ես ձեզ այսօր Աստծո խոսքով կփորձեմ համոզեմ, եվ ինչ հա տալուսա ինձ, հա լավ ինչ հա տալուսա ինձ, երբ որ ես իմանամ Աստված ինձ վստահում է,
սայնց ավելի զգոն է պահելու եւ արթուն։ Առաջի բանը, որ ուզում եմ քաջալերել, Ռոմեացիներ 3-րդ գլխի մեջ է գրված։ 3-րդ գլխի առաջի խոսքից կկարդամ ձեզ համար, Ռոմեացիներ 3-րդ գլուխ առաջի խոսքից։ Ուրեմն ինչ առավելություն ունի հրյան, հարց է տալիս առաքյալը։ Ինչ է կարծում հրյան որևէ առավելություն ունի։ Սուրբ գիրքն ասում է, որ ունի։ Իմիջայլոց չկա աշխարում նման ազգ, որ հրյաների պես ատելի լինի։ Էդ էլ առավելություն իրանց համար։ Ատված են ամեն կողմից։ Բայց Սուրբ գիրքն ասում է, ինչ առավելություն ունի։ Երկրորդ խոսքն ասում է, շատ են առավելությունները ամեն տեսակետով, հատկապես որ Աստծո պատգամները ինչ ա գրված, նրանց վստահվեցին։ Մեկ թարգմանության մեջ գրված է հավատացվեցին, նոր թարգմանության մեջ ռուսերենում, անգլերենում գրված է Աստված իր պատգամները վստահեց ում հրյաներին։ Եթե այսօր մենք համարենք, որ մենք էլ Աստծո փրկագնված ժողովուրդն ենք, եւ մենք էլ բաժին ունենք եւ Աբրահամի զավակ ենք եւ հրյաներ ենք, ուրեմն մի բան լավ հասկանանք, Աստված իր խոսքը ում ա վստահել, մեզ ա վստահել։ Մի հատ պատկերացրեք Տեր Հիսուս Քրիստոսին, որ երկրի վրա հաստատեց Աստծո արքայությունը, եկեղեցին սկսեց, ավետարանը հանձնեց իր առաքյալների ձեռքը եւ կարեւոր հանձնարարական տվեց, որն էր Հիսուսի վերջին հանձնարարականը։ Գնացեք եւ ավետարանը տարեք ամբողջ աշխարհով մեկ։ Ում են ասում, 12 անտաշ գյուղացի, անկիրթ, ձկնորս, առանց աստվածաբանական բարձագույն կրթություն ունեցող անձնավորությունների էր ասում։ Գուցե իրանցից ոմանք անգամ տառաճանաչել չէին։ Ո՞նց կարող ես դու Հիսուս վստահել նրանց քո եկեղեցու ապագան, քո գործը, քո աշխատությունը։ Դու պետք է շատ դեռ աշխատանք տանես։ Այդ Պետրոսը, որ 3 տարի, 3.5 տարի քո հետ քայլեց ու քայլեց, մեկ գիշերվա մեջ քեզ 3 անգամ ուրացավ, ինչպես կարող ես դու վստահել իրեն։ Եվ գիտեք, Աստծո վստահությունը իրանց փոխեց։ Ինչ եղավ արդյունքում, աշակերտները վերցեցին խոսքը եւ տարածեցին ամբողջ աշխարհով մեկ։ Սեներ Աստծո խոսքը թաքցնելու համար չի, Աստծո խոսքը տարածելու համար է։ Շատ անգամ գուցե որոշ հավատացյալներ ունեն, որ գիրք իրանց սեղանի վրա դրված լինի, հետո հյուր ա գալիս մի հատ անհավատ մեկը, գուցե ծնողը այդ երեխային ասում, տար գիրքը թաքցե, տա, չտենան, պետք չի որ տենան։ Գրված ա չէ մարգարիտները, խեղճերին խոզը անվանում, հլը չփորձած, չիմացած, չտեսած իրանց վերաբերմունքը, եւ մենք թաքցնում ենք Աստծո խոսքը։ Սեններ, ուզում եմ այսօր քաջալերեմ, Աստծո խոսքը տրվել ա Աստծո կողմից ինձ ու քեզ, վստահվել ա մեզ, որ այդ խոսքը ոչ թե պահենք, այդ խոսքը կատարենք եւ այդ խոսքը ինչ անենք, տարածենք։ Ամեն։ Հրյաները վերցրեցին այդ խոսքը, հրյաները պահեցին այդ խոսքը, բայց չտարածեցին։ Հրյաները լավ պահեցին։ Եվ փառք Աստծո այդ ազգի համար, եթե այդ ազգը չլիներ, 5 տակարանը մեզ չէր հասնի։ Եվ ամեն անգամ, երբ որ մենք տեսնենք որևէ հրյա, մենք իրան պետք է օրհնենք, որ իր հայրերը այդ խոսքը կյանքի գնով, սպանդի գնով, նահատակության գնով մեզ փոխանցեցին։ Փարկասում մեր հայրերի համար, ովքեր ցեղասպանության միջոցով, արյան գնով Աստվածաշունչ էին պահում եւ մեզ փոխանցում էին։ Իրանց գույքը կրակին էին մատնում, բայց գիրքը աշքի լույսի պես պահում էին։ Գնացեք Մատենադարան, ամեն մի գրավոր Աստվածաշնչի հետևում մի սուրբի արյունա թափված, որ այսօր գիրքը հասնի մեր ձեռքերի մեջ։ Մի հատ քո Աստվածաշնչը կարծես մեզ շոշափես, գնահատես։ Ես մի անգամ խոստանում եմ ձեզ, ցույց կտամ, թե ինչպես են Չինաստանի եկեղեցու մի չամադան Աստվածաշունչ ստանում։ Եվ համբերատար եկեղեցին սպասում է, հովիվը բացում է Աստվածաշունչը, չամադանը, եւ ամբողջ եկեղեցին վրա է տանում մեկ, եւ 10 վայրկյան թռցնում են, չգիտեմ, տեսած կլնեք ոմանք այդ տեսանյութը, որտեղ մարդիկ գնահատում են, որտեղ սա տրվել է մեզ Աստծո կողմից, սա մեզ հանձնվել է, Աստված մեզ վստահում է իր խոսքը։ Ինչ անենք, ուրեմն այդ խոսքը քարոզենք, տարածենք։ Ամեն, խոստանում ենք այս շաբաթ այս խոսքը, երբ որ Աստված առիթ շնորի մեզ, չթաքցնենք մարդկանցից, այլ փոխանցենք, մեր հարևաններին փոխանցենք,
բարեկամներին իմ երազանքը սա է որ մի օր գա որ եթե ասում են Աբովյանում 40,000 բնակիչ կա կամ 50,000 ամեն մեկի ձեռքը մի հատ նոր կտակարան առնվազն լինի նոր հաճնի նոր գեղի մնացած բնակավայրերի եւ Աբովյանի շրջակայքի Աստված իր խոսքը մեզ ա վստահել որպեսզի տարածենք այդ խոսքը եւ մենք հավատում եմ ուզում եմ հավատամ որ մենք կարդարացնենք Հիսուսի սպասելիքները Մի սпасեք, որ դրսից օտար տեղերից մարդիկ գան այստեղ այդ խոսքը տարածելու համար։ Մենք ենք այս քաղաքի բնակիչները եւ Տերը եւ պատասխանատուները այս կարեւոր գործի համար։ Ուրեմն առաջի դասը Աստված իր խոսքը մեզ է վստահել։ Ուրեմն մենք պետք է շատ նրբանկատորեն եւ վախով վերաբերվենք այդ խոսքին։ Երկրորդ պատգամը, երկրորդ կոչը սա է. Աստված ավետարանը, այսինքն բարի լուրն էլ է մեզ վստահել։ Առաջի Թեսաղոնիկեցիների 2:3-ում Առաջի Թեսաղոնիկեցիներ 2:3-ը Պողոս Առաքյալը հետևյալն է գրում. Իր փորձառությունից է կիսում Թեսաղոնիկեցիների հետ եւ ասում է հետևյալը. Որովհետեւ մեր հորդորանքը եկեք առաջ այս խոսքից կարդանք, եղբայրներ, դուք ինքներդ գիտեք, որ մեր գալը ձեզ մոտ ապարդյուն չեղավ. Այլ թեև նախապես չարչարվեցինք եւ ինչպես գիտեք անարգվեցինք Ֆիլիպեի մեջ համենայն դեպս մեր Աստծո օգնությամբ համարձակվեցինք իր ավետարանը քարոզել հակառակ բուրը դիմադրության որովհետեւ մեր հորդորանքը ոչ մոլորությունից է ոչ պղծությունից է եւ ոչ էլ խաբեությունով է այլ խոսում ենք որպես Աստծուց փորձված մարդիկ որոնց ավետարանը վստահվեց Ավետարանը ում վստահվեց, մեզ ա վստահվել։ Որն է ավետարանը, դա բարի լուրն է, որ Հիսուսը մերել եւ հարություն է առել քեզ համար։ Էլ որն է ավետարանը, հետեւյալն է, որ Աստված քեզ սիրում է։ Երբ որ քեզ ավետարան վկայեցին, ինչպես վկայեցին այդ ավետարանը, մի հատ հիշի, ինչ ասեցին քեզ, որ սիրտը շահեցին Աստծո համար։ Գուցե քեզ ասին դու մեղավոր ես, պետք է ապաշխարես։ Ավետարանը բարի լուրն է, հիվանդի համար ավետարանը սա է, որ Հիսուսը բժիշկ է։ Աղքատի համար սա է, որ Հիսուսը օրհնող է։ Անիծվածի համար սա է, որ Հիսուսը քեզ կարող է ազատել այդ անեսքից եւ կախարդությունից։ Սա բարի լուրն է։ Սենետ, եկեք չխնայենք այդ բարի լուրը։ Եկեք չթաքցնենք այդ բարի լուրը։ Խանութում կլինես, փողոցում կլինես, տանը կլինես, դրսում կլինես, առիթը բաց մի թող, ավետարանից մի հատ սերմ քցի մարդու մեջ։ Որտեւ դա քեզ ա վստահվել։ Եթե դու դա չանես, ոչ ոք չի անի քո փոխարեն։ Աստված քեզ նման առիթներ ա տալիս։ Ինչու Աստված վստահեց Պողոսին ավետարանը, որովհետև ասում է Տերը վստահեց ինչու համար։ Երկրորդ խոսքում ասում է, որովհետև նախապես չարչարվեցինք։ Ահա թե ում է Աստված վստահում իր ավետարանը։ Կա այստեղ մեկը, ով ավետարանի համար չարչարվել ա։ Մի քանիսները։ Մենք չարչարվում ենք մեր ընտանիքների համար։ Չարչարվում ենք անգամ ուրիշների պատճառով, բայց զլանում ենք երբեմն ավետարանի համար չարչարվենք։ Ես միտեղ էի գտնում, մի հատ եկեղեցում էի գտնում, որտեղ հովիվը մի քանի օքո ասեց, ինչ կլինի, գնացեք այն կողքի գյուղը ավետարանը քարոզելու, եւ այդ յետասարներն ասում, պրոբլեմ չկա, ով ջան, գնանք տաքսի ուղարկի մեր հետևից, գնանք քարոզենք, խնդիր չկա։ Ես երբ որ նայեցի իմ ներսում բարկություն բարձրացա, որտեղ Հիսուսի ժամանակներում ոչ տաքսի կար, ոչ մեքենա կար, երբ որ ես Եփեսոսում էի, այդ 7 եկեղեցների տարածքում ես նայում այդ քարերին անապատին ասում եմ Տեր Աստված ո՞նց է Պողոսը ստեղ եկի քարոզել մենք ավտոբուսով ընտանիքով գնացինք կիսամարդ դարձանք այդ ճանապարհներին ուր մնաց արևի տակ ո՞նց են առաքյալները այդքան շրջակայ Թադևոսը թե Թովմասը մինչև Հնդկաստան հասավ նահատակվեց ավետարանը տարավ ոդքով 90-ական թվականների եղբայրները հեծանիվով էին գնում ավետարան քարոզելու։ Ինչ էլ որ լինի, ինչպես էլ որ լինի, մի բան եմ ուզում ասեմ, ավետարանը վստահվել է մեզ։ Եթե պետ լինի չարչարվել ավետարանի համար, դա պատիվ է։ Հաջորդն ասում է, ինչպես գիտեք, նաև անարգվեցինք։ Ահա թե Աստված ում է վստահում իր ավետարանը, որ պատրաստ է անգամ անարգան կրել։ Գիտեք, ավետարան քարոզելը ռիսկ է։ Ո՞վ գիտի այդ մասին։ Դա շատ ռիսկային գործ է։ Դու կարող ես մոտենաս մեկին փողոցում լիքը ավետարանիշներ կան, գիտեք։ Տարբեր խանութների, ռեստորանների ավետարանիշներն են, բրոշուրներ են բաժանում, ասում են կգաք մեզ մոտ,
մեր խանութում զեղչեր կան, ռեկլամ են անում իրանք, եւ իրանք բոլորը պարզապես ամենավատը կարող են անտեսվեն, բայց բավական է, որ դու ավետարան քարոզես, ոչ ոք անտարբեր քո կողքով չի կարող անցնել, կամ մեկը քեզ կամ պատվի, այն մյուսը քեզ պատվի կարժանացնի, բայց ինչ էլ որ լինի, ավետարան քարոզելը մեծագույն պատիվ է Աստծո կողմից ընձեռնված։ Եվ շարունակում է առաքյալը, համենայն դեպս մեր Աստծո օգնությամբ համարձակվեցինք իր ավետարանը քարոզել, ինչու, որովհետև սա ռիսկ էր, դու չգիտես, դու կենթանի կմնաս թե չէ, չգիտես, կանարգվես թե քեզ կընդունեն, եւ վերջում ասում է Աստծուց փորձված մարդիկ եղանք մեզ, մենք ինչպես փորձվեց, անարգվեցին, անպատվեցին, ռիսկի դիմեցին, դրանցով Աստված սրանց փորձեց, եւ վերջում ավետարանը վստահեց իրանց։ Ես ուզում եմ, որ ես էլ այդ տեղը գրավեմ եւ վստահվի ինձ բարի լուրը տարածելը։ Պատկերացրու, եթե մեկը քեզ բարի լուրը չտարածեր, որտեղ կլներ դու, չգիտեմ, բայց հաստատ այստեղ չէի լինի։ Դա մարդ Աստուն փառտ ուր այդ մարդկանց համար, ովքեր քեզ վկայել են։ Երրորդ բանը, որ Աստված մեզ վստահել է, Մատթեոս 25-րդ գլխի 14-րդ խոսքը ասում է, որ Աստված մեզ իր աղանդներն է վստահել, իր քանքարներն է վստահել։ Մատթեոս 25-ի 14-ը նույնպես երկնքի արքայություն նման է մի մարդու, որ օտար երկիր էր գնում եւ կանչեց իր ծառաներին եւ իր ունեցվածքը նրանց հանձնեց։ Ում ունեցվածքը Աստված հանձնեց։ Իր ունեցվածքը, իր տաղանդները, իր քանքարները։ Եվ երբ որ օրը եկավ, ասում է Տեր, ինչ արեց, հետ պահանջեց։ Սեներ Աստված այն շնորները, որ տվել է մեզ, դրանք մեր շնորները չեն։ Արտուր ջան, շատ լավ ես երգում, բայց եթե քոնը տաղանդը չի, այդ Աստված է տվել։ Շատ լավ է Սամվելը քարոզում, այն մյուսը շատ լավ է գործանում իր արհեստի մեջ, արվեստի մեջ, բայց դա տիրոջն է, եւ մի օր պետքա վերադարձնենք տիրոջը։ Երբ որ դու գիտես, որ մեկը քեզ մի բան է տվել եւ գալու է, որ դրա հետեւից, դու ինչ կլինես դրա համար։ Ավելի զգոն, ավելի պատասխանատու կմոտենաս, ավելի վախով դրան կմոտենաս։ Դու արխային չես վերաբերվի։ Սեներ Աստված մեզ բազմաթիվ շնորներ ա տվել, եւ դրանք մերը չեն։ Դրանց հանդեպ պետքա վախով վերաբերվենք։ Աստված մեզ վստահել ա։ Հաջորդը, Աստված վստահում է մեզ մեր ծառայության մեջ։ Առաջի Կորինթացիներ 9:17-ում ասում է Պողոս առաքյալ, ասում է, եթե չավետարանեմ են, ավետարանեմ են տնտեսությունն, ասում է, ինձ ա վստահվել։ Աստծո այդ հսկայական տնտեսությունը, սելի ծառայողներ, սա իմ քաջալերում ձեզ, ձեր ծառայության մեջ Աստված վստահում ա ձեզ, բայց ավելին ասեմ ձեզ, Աստված սպասելիք ունի, որ քո ծառայությունը պիտի աճեցնես։ Մյուս տարի, երբ որ գա, քո ծառայությունը այս տարվա նման չի լինելու, ավելի պիտի ընդարձակվի եւ աճի, որ այնինչ որ Տերը մեզ տալիս է, ավելիով իրան պետքա վերադարձնենք։ Ղուկաս 16-ի 10-ում Տեր Հիսուսն ասեց, ով որ քչի մեջ հավատարիմ լինի, Աստված ինչ կան այդ մարդու հետ, շատի վրա իրան կդնի։ Անգամ ծառայության մեջ գուցե ինչ որ մեկը մի փոքրիկ բան է քեզ վստահել, ավել անել, նա մաքրությունն է, վարակույր կախել նա, եթե դու դրա մեջ հավատարիմ ես, դա կարող է աղոթքի ծառայություն լինի, զուտ օրվա մեջ 1 ժամ, 2 ժամ, 10 րոպե հավատարիմ ինչ որ մեկի համար աղոթես, երբ որ Տերը տեսնի, որ դու դրա մեջ հավատարիմ ես, ինչ կանի, քեզ ավելի ու ավելի շատ բաների վրա կդնի։ Դրա համար գոհանանք այն փոքրի համար, որ Տերը մեզ տվել է։ Աստված ակնկալում է մեզ այնց, որ դա պետք է շատանա։ Կետրին Կուլմանը իր ծառայության մեջ հայտնի ավետարանչուհի, որ 70-ական թվականներին ցնցեց ամբողջ Միացյալ Նահանգները, եւ շատ տղամարդիկ Երանի էին տալիս գան, նստեն առաջի շարքերը, լսեն իր քարոզը, եւ Բենին Իրանից ոգեշնչվեց, եւ մի բան էր աղոթում բեմի վրա, աղակում էր, ասում էր, Աստված, ես խնդրում եմ քեզ, Աստված, վստահիր ինձ, Աստված։ Եվ շատերը գուցե որ լսեին, ասեն, «Էս ինչ ինքնավստահ աղոթք է անում ինքը, էս ինչ գոռոզամիտ է»։ Բայց շարունակում էր Կետրին Կուլման, ասում էր, «Վստահիր ինձ, Աստված, ինձ վստահիր, որովհետև ես խոստանում եմ, որ ամբողջ փառքը քեզ եմ տալու»։ Ահա միայն այս ձևով կարող ես շահել Աստծո վստահությունը։
եւ ան երևակայելի հրաշքներ էր կատարվում նրա միջոցով։ Սելի ծառայողներ, կարող եք դուք էլ այսօր նույն աղոթքը անել։ Աստված ինձ վստահիր։ Թե գուցե վախենանք այս աղոթքից։ Մի վախեցիր։ Թույլ տուր, որ Աստված իրոք տա իր շնորհները քեզ առատորեն եւ դա քեզ կաճեցնի։ Այդ վստահությունը կփոխի քո կյանքը, ինչպես եւ Վալերիի մտածումը իմ հանդեպ իր գումարների հետ կապված։ Հինգերորդ բան ուզում եմ ասեմ. Աստված վստահում է մեզ մեր նեղությունների եւ դժվարությունների ժամանակել։ Գիտեք, շատ անգամ երբ որ մենք ընկնում ենք նեղությունների մեջ, այդ ժամանակ ինչ որտեղ անվստահելի ենք դառնում։ Հալածանքների ժամանակ ոմանքը սկսում ենք ուրանալ, մոռանալ, մերժել, հերքել այդ իրականությունը, բայց Աստված վստահում է, շարունակում է մեզ վստահել։ Այս առումով ամենամեծ օրինակը մեզ համար Հոբն է։ Գիտեք, Հոբի մասին լսել եք, երբ որ ասում ենք Հոբ ինչ ենք պատկերացնում։ Բայց ինչի տառապանք, եկեք նաև պատկերացնենք օրհնություն, չէ, լիություն, հաղթանակ, սկսվեց տառապանքից, վերջացավ հաղթանակով, բայց այդպես չի, որ վերջի օրը հաղթանակ եկավ ու մեռավ Հոբը, նա շարունակեց այդ օրհնության մեջ մնալ։ Մի հատ հիշենք այս պատմությունը, Սատանան եկավ Աստծո մոտ, ինչ արեց, մարտահրավեր նետեց, Աստված պարծեցավ Հոբով, եւ գիտեք, սա Աստծո սովորությունն է, Աստված պարծենում է իր զավակներով։ Որտեղից սա գիտեմ, Հիսուսն ասեց, ով որ իմ անունը դավանի մարդկանց առաջ, ես ինչ կանեմ, իր անունը հոր առաջ ուրեշտակների առաջ կդավանեմ, կխոսամ իր մասին, կպարծենամ։ Եվ հիմա եկեք պատկերացնենք, Հայր Աստված պարծենում էր Հոբով, անգամ Սատանայի առաջ, որ տեսար իմ Հոբ ծառայեն ինչ լավն է ինքը, որ դու իրա վրա իշխանություն չունես, որ դու իրան չես կարողանում մեղքի մեջ գցել, ինքը արդար եւ ինչ մարդ էր, կատարյալ է։ Սատանան էլ պարկ չմնաց եւ հակառակվեց, ասում ինչ ասեց, ասեց, միթե Հոբը ինչ անում, ձրի է քեզ պաշտում։ Գիտեք, սերներ, ես իրականում հավատում եմ, կարող է Սատանան երեսար, երես Աստծո հետ խոսար, բայց մեկ ուրիշ բանի էլ եմ հավատում, որ այս զրույցները ժողովրդի մեջ էր, որ Սատանան մարդկանց բերանով էր խոսում։ Հա, այս հավատացյալները, որ շահ չունենան, գնան ընդ, բայց ինչ պետք է անեն, հաստատ մի բան կա, որ գնում են, կա, Պողոս առաքյալն ասեց, մեր շահը Քրիստոսն է, մնացած ամեն բան աղբ է մեզ համար։ Լսել եք այդ զրույցները, չէ՞, տենաս ընդդեմ ինչ են ձեզ բաժանում, որ տենց հավարն ընկած գնում եք, ինչ շահ կա։ Եվ նույնն է Սատանան ասում, ասես, վերցրա օրհնություններդ, հլը տես այդ Հոբից մի բան կմնա, թե չէ։ Երկու հոգի իրար այդ վեճ ունեցան, խեղճ Հոբը տուժեց տեղը, չէ՞։ Եվ ինչ եղավ Հոբի հետ, հաշվենք իրա կորուստները, կորցրեց 7000 ոչխար, այսօրվա չափանիշներով, որ հաշվենք, չգիտեմ, մի ոչխարը ինչ արժի, դուք կհաշվեք, հետո կասեք, Աշոտը թող հաշվարկներն անի, 3000 ուղտ, այդ ժամանակ ամենագնաց մեքենաներն էին ուղտերը, պատկերացեք 3000 ջիպ ունեն ինքը, 500 ցուլ, 500 ավանակ, եւ դա էլ բավարար չէր, կորցրեց իր զավակներին բոլորին, եւ կորցրեց իր առողջությունը, այն ինչ կորուստներ ունեցավ Հոբը, կորցրեց իր պատիվը, բարեկամներին կորցրեց, ամեն ինչ կորցրեց, բայց շարունակում էր Աստված ինչ անել Հոբին, վստահել, որ Հոբը Աստծուն ամոթով չի թողնի։ Հոբ 29:16-ում հետևյալն են տեսնում իր խոստովանություններից, Հոբն է անում իր նեղված վիճակից, 29:16-ը ասում է, աղքատին հայր էի, պաշտպանում էի իրավունքը նրա, ում չէի ճանաչում, աղքատին հայր եղավ, կերակրում էի շատերին, հետո 30-ի առաջի խոսք ասում է, բայց հիմա ինձնից փոքրերն են ծաղրում ինձ, որոնց հայրերին իմ հոտերի շների հետ չէի դնի։ Իրոք ինչ օգուտ ուներ ինձ համար նրանց ձեռքերի ուժը, երբ նրանց առույգությունը անցել էր, կարոտությունից ու քաղցից հյուծված փախչում էին դեպի անապատ, մթին ավերակ ու ամայի տեղեր, որպիսի կերակուր թփերից մոլոշ էին քաղում ու գիհու արմատներ, հասարակության միջից դուրս էին վտարվում, տեսեք թե ովքեր են հիմա Հոբին ծաղրում, որպիսի հովիտների ծակուրներում, երկրի քարյարներում ու ժայռերի ծերպերում ապրեն,
բայց վերջում ինքը ինչի ասում 10-րդ խոսքը ասում է ինձնից գարշելով հեռանում են իմ մոտից չեն ամաչում երեսիս թքելուց ինչ օր ընկավ հոբը պատերազմ էր երկնքում հոբի կյանքի համար աստծո եւ սատանայի միջեւ բայց աստված ռիսկի էր դիմել կարող ենք իրոք ասել թեպետ աստված ամենագետ էր բայց մեր մարկային չափանիշներով ռիսկ էր սատանայի առաջ ռիսկ էր որ աստված մինչև վերջ իր խոսքին տեր կանն է որ տես չորտնեմ էլ ինձի օրհնելու է հոբը երանի թե նման վստահություն աստված մեր վրա ունենա սիրելիներ որ եթե անգամ իրան օրհնեմ թե չորտնեմ էլ միևնույնն է ինձ կպաշտի այս մարդը Եվ Աստված պետք է սա մեծ մարտարավեր էր, ամոթով կմնար Աստված սատանայի առաջ, թե սատանան ամոթով կմնար։ Հոբ 13-ի 15-ում, բայց Հոբը մի արտահայտություն արեց, որ ճեղքեց ամեն իրավիճակները փոխեց։ 13-ի 15-ն ասում են. Եթե նույնիսկ նա սպանի ինձ, ես դանրան եմ հուսալու, սակայն նրա առջև պաշտպանելու եմ իմ ճանապարհը։ Եթե ինձ սպանի էլ աստված, ես նրան եմ հուսալու։ Գիտեք, սա ռիսկային աղոթք է։ Աստված ինձ բժշկես, թե չբժշկես, օրհնես, թե չօրհնես, աղոթքիս պատասխանը տաս, թե չտաս, միևնույնն է, ես քեզ կպաշտեմ։ Այս պաշտամունքը անգին պաշտամունք է։ Իրականում հոբը ինչ արեց, մի հատ անենց շփեց սատանայի երեսով այդ հայտարարությունով։ Որ նա անպատասխան մնաց Աստծո առաջ։ Ինչ արեց Աստված այս պայքարի մեջ։ Մարկային լեզվով ասած կարելի է ասել գրազ էին կպել իրար հետ։ Հոբը կպարտվեր, թե չէր պարտվի։ Դրանից կորոշվեր որ կողմը կպարտվեր։ Ինչ արեց Աստված հաղթեց։ Որտեղ մի մարդ կանգնեց Աստծո համար հավատարմության մեջ եւ Աստված լրիվ վստահեց հոբին։ Հիմա ուշադրություն, ինչ եղավ հոբի հետ վերջում։ Այն հոբը, որին Աստված վստահեց, այն ինչ էր Աստված իրան վստահեց այդ պայքարից հետո, 42-ի 12-րդ խոսքն ասում է, այսպես Տերը հոբի վերջը առաջվանից ավելի օրհնեց, այնպես որ 14,000 ոչխար, 6,000 ուղտ, 1,000 զույգ ես ու 1,000 մատակ էշ ունեցավ, եւ նրա 7 տղա ու 3 աղջիկ ծնվեցին։ Ինչպես Աստված հոբին օրհնեց, կրկնապատիկ օրհնեց։ Հիմա դուք կասեք, բայց լավ, անասունները կրկնապատիկ էին, մնացածը կրկնապատիկ էր, բայց երեխեքը կրկնապատիկ չէին։ Հաստատ կրկնապատիկ էին, որովհետև այն մյուս քանի տղա ու աղջիկ ուներ ինքը։ 7 տղա, 3 աղջիկ արդեն երկնքում էին։ Այս մյուսը երկրի վրա իրան տրվեցին։ Հոբը հիմա քանի տղայով ու աղջկանով աշրջապատված հանդերձյալ աշխարհում կրկնապատիկ։ Հարտիրոջս երներ, Աստված վստահում է մեզ անգամ մեր նեղությունների ժամանակ։ Երբ որ ընկնեք նեղությունների մեջ, հիշեք, Աստծո պատիվը գետնով չտաս։ Թող քո հռչակումը սալնի, Աստված ինձ կազատես, թե չես ազատի։ Հիշում եք սետրակապետնակով ինչ ասեցին, եթե նա մեզ չազատի էլ, թագավոր մենք ես չենք երկրպակելու։ Հոբի ֆիլմը տխուր ավարտ չունեցավ։ Այդ տրագեդիան ավարտվեց գեղեցիկ ձևով։ Կան չէ ֆիլմեր, որ անորոշ են ավարտվում։ Այս վերջից Գայանեի հետ նստեցին 3 ժամյակ ֆիլմ էինք նայում պարսկական, շատ հետաքրքիր հոկեբանական ֆիլմ էր, ու ամբողջ այդ 3 ժամը մի բան էինք մտածում, տենաս վերջ ի՞նչ ա լինելու։ Վերջ ի՞նչ ա լինելու։ Ես ընդհանրապես ֆիլմ նայող չեմ կարող նայեմ, ներվես չի երիքում, չեմ հասցնում, իհարկե այնպես չի ներվերի խնդիր ունեմ, բայց ֆիլմ չեմ կարող ամիջև վերջ նայել։ Բայց այս ֆիլմը ինձ գերեց, որ նայեմ վերջ ի՞նչ ա լինելու։ 3 ժամ գանվեցինք Սպասեցինք վերջին եւ հավատացեք վերջը ամենաանորոշ ձևով ավարտվեց։ Տենցը չհասկացանք, այդ տղայ ու աղջիկը էլ վերջ ինչ եղավ։ Սա պարսկական ֆիլմն է, նա պարսկական իրականությունն է, միշտ անորոշ։ Աստծո մոտ բոլոր ֆիլմերը ուրախ ավարտում են սերներ։ Եվ Աստված անորոշության մեջ մեզ չի թողնում։ Սա մեր Աստծո գործն է։ Հաջորդը, Աստված վստահում է մեզ անգամ օրհնությունների ժամանակ։ Աստված օրհնությունների ժամանակ վստահում է հակառակ դեպքում ես օրհնություն չի տա։ Պատկերացրեք Աստված հայտնվեց մի հատ մի Աբրահամին։ Ինչ ասաց Աբրահամին։ Աբրահամ, ինչ պիտի տամ քեզ։
Երկնքի աստղերի չափսերուն դես ունենալու։ Աստղերը քեզանով օրհնվելու են, քեզ անիծողները կանիծվեն, քեզ օրհնողները կօրհնվեն, եւ դու աստղերի հայր ես լինելու, եւ քո սերունդը ժառանգելու է ամբողջ երկիրը։ Հիմա պատկերացրեք, Աստված այսպեսի աննկարագրելի օրհնություն է ուզում տամ ընդամենը մի անձին։ Եթե Էդգարին տար այդ օրհնությունը, կամ լավ Էդգարին չէ, ինձ տար, կամ ցանկացած մեկի տար, գուցե մեր հետ էլ խոսալ չլիներ։ Մեկը փորձեր մեզ հակառակվեր, ասենք, դու գիտես ես ով եմ, դու գիտես ինձ ինչ ա տրվել, գիտես Աստված ինձ ինչ էր խոստացել, ամբողջ երկիրն ինձանով ա օրհնվելու, դու էլ հետդ, ես ինչ ես ինձ եկել բացատրություններ տալիս։ Բայց ինչ եղավ Աբրահամի հետ, ինչ կատարվեց նրա հետ սելներ։ Երբ որ Աստված Աբրահամը դիմում էր Աստծուն, հիշում եք Աբրահամի դիմելաձևը։ Աստված, հող եմ եւ մոխիր եմ, եւ ահա ես քեզ հետ խոսեցի։ Ահա թե Աստված ինչպիսի մարդուն է վստահում։ Հակոբոսն ասում է, եւ Պետրոսը, Աստված խոնարհներին ինչ է տալիս, շնորհք է տալիս։ Իսկ հպարտներին Աստված ինքն է անձամբ հակառակ կանգնում։ Ուրեմն դրա համար էր, որ Աստված աներևակայելի օրհնություններ Աբրահամին վստահեց։ Ուզում ես, որ Աստված քեզ օրհնություններ տա եւ վստահի քեզ լավագույնը, ուրեմն ժամ առաջ ինչ արա, խոնարհվիր նրա առաջ։ Խոնարհվիր այն ունեցածից մեջ էլ, որ ունես, եւ մի հպարտացիր եւ գործացիր։ Ինչին էլ որ նայես, մի բան ասա, ես արժանի չէի սրան Տեր։ Երբ որ մենք նայում ենք այս ամեն ինչին, մենք նայում ենք մեր ընկերներին, որոնք մեզանից մեծամեծներ են եւ անհամեմատելի են, իմ աղոթքը եւ իմ հայտարությունը սա է, այդ ինչ գտան մեր մեջ։ Մենք արժանի չենք դրան։ Սա Տիրոջ արժանիքն է։ Ամեն, եւ Աստված ավելին կարժանացնի։ Աստված վստահում է մեզ օրհնությունների ժամանակ, Աստված վստահում է մեզ վերջինը, 7-րդը, Աստված մեզ է վստահել մարդկանց կյանքերը սիրելներ։ Մի հատ ուզում եմ ձեռքերիդ նայես։ Ես այս ձեռքերիդ մեջ առնվազն մի քանի հոգու արյունն ա լինելու, կյանքը վստահված։ Եզեկելին 33-րդ գլխի 8-րդ խոսքում Տերն ասեց. Եզեկել, եթե ես քեզ ցույց տամ մեղավորին, որը դժողքի ճանապարհն ա բռնես, սխալ ճանապարհով ա ընթանում, եւ եթե դու չգնաս եւ իրան չհանդիմանես եւ իրան չշտկես, իր արյունը որտեղից ասես Տերը կպանջեմ, ձեռքերիցդ կպանջեմ։ Ամենավետարանիշ պետք ա իր վրա զգա այս բեռը, որ եթե ես չքարոզեմ, ինձանից կպանջվի։ Գիտեք իմ ամենամեծ վախերից մեկը որն է, ես այսօր խոստովանեմ ձեր առաջ, իմ ամենամեծ վախը, ոչ թե ամենամեծերից մեկը, ամենամեծը, գուցե եւ միակը, այնա, որ չլինի թե դատաստանի օրը մի աբովյանցի գտնվի, կամ մի հարևան, որ կանգնի դատաստանի օրը եւ ինձ մատնացույց անի, ասի, դու ես մեղավոր, որ ես դժողք եմ գնում։ Եթե դու ինձ խոսքը քարոզեր, ես այսօրը չեմ գնի։ Դա լուրջ պատասխանատվություն է սիրելիներ։ Եվ աղոթենք Աստված մեզ տուր այդ համարձակությունը եւ զգացողությունը, որ զգանք իմ հարևանի, բարեկամի, ծնողի կյանքը նաեւ իմ ձեռքերի մեջ ա վստահված։ Աստված ինձ ա վստահել։ Եվ նաեւ հատկապես ծառայողների մեջ, հովական կազմի մեջ, երբ մի անգամ ես, երբ որ օթանավով ճամփորդում էի երկինքի մեջ, օթանավը թռնում էր, բոլորը հանգիստ նստած վայելում են իրանց ճաշը, նայում են դուրս, տեսնում են գեղեցիկ երկինքը, եւ ես հավատում եմ, որ Տերը խոսած ինձ այդ նման բացատրությունով, որ ասես, նայիր, մարդիկ հիմա վայելքի մեջ են, բայց երկու հոգի կան, որոնք չեն երևում, որոնք քրտնում են, տանջվում են, որ այս մարդիկ վայելեն։ Գիտեք ովքեր են այդ երկու հոգին։ Օթաչուներն են։ Դու չգիտես իրանք ինչ ստրեսներով են անցնում, ինչպիսի ամբեր են ճեղքում, ինչպիսի կայծակներով, փոթորիկներով են անցնում, որ քեզ ապահով տեղ հասցնեն։ Եվ երբ որ ես սա մտածում էի, հանկարծ Սուրբ Հոգին բացեց իմ միտքը, որ ահա սա է հովվական ծառայությունը, որ կա մի թաքուն անկյուն, որտեղ դու աղոթում ես, տքնում ես, քրտնում ես, լաց ես լինում, որ մի քանիսներ նստեն, վայելեն եւ ապահով երկնային Երուսաղեմ հասնեն հետո։ Եվ դա չի երևում, որտեղ Աստված մեզ վստահել է մարդկանց կյանքը սիրելներ։ Հովիվ լինես, թե չլինես, քո հարևանի կյանքը քեզ ա վստահված։
եւ դու պետքա պատասխանատվությամբ դրան մոտենաս։ Մենք պատրաստվենք հիմա աղոթքի համար եւ երկրպագության եւ հասկանանք, որ իսկապես Աստված բաներ կամ ես վստահել ա, եւ մենք պետք է արդարացնենք Աստծո բոլոր սպասումները։ Պողոսը, որին Աստված վստահեց հսկայական բաներ, եւ նա զգաց այդ պատասխանատվությունը իր վրա, մինչեւ ավետարանը հասցրեց ում Կայսրի առաջ կանգնեց, Մարիամը, որին Աստված վստահեց, գիտեք ում վստահեց Աստված, իր ամենա թանկին, ոս կարաս դու քո երեխուն, այն էլ միածնին, մատ փոքրիկ աղջնակի վստահեց, ասես աղջիկ ջան, տղուս լավ պահի, մինչև 33 տարեկանից հետո կվերցնեմ, 33 տարի Մարիամ պահիր, հետևիր, հսկիր, կերակրիր, մայր եղիր իրա համար, սա ան երևակայելի վստահություն էր, եւ Ղուկասի մեջ հրեշտակը հայտնվեց, ասես ողջույն, ով շնորհընկալ, դու երանելի կլինես բոլոր կանանց մեջ, որտեղ Աստված քեզ ընտրեց այս գործի համար, ցելի քույրեր, Աստված ձեզ հատուկ նպատակի համար է ընտրել եւ իր որդու պատգամն է ձեզ վստահել, որ փայփայեք եւ փոխանցեք մարդկանց եւ ձեր շրջապատին, եւ Մարիամը Աստծո սպասելիքները արդարացրեց։ Մովսեսը ձախողակ մի անձնավորություն, տապալվել էր, խայտառակվել էր, մարդասպանության հոտված կար իրա վրա, փախել էր, ամենուրեք իրա նկարներն էին, ման էին գալիս, բռնեին, հանցագործ էր ինքը, հերիք չի նվաստացել էր, գնացել էր քուրմի աղջկա հետ էր ամուսնացել, ինչը անպատվաբեր գործ էր հրեայի համար, ավելի անպատվաբեր էր դարձել, որ քուրմի իր աներոջ ոչխարներն էր առածեցնում, որը եգիպտացների համար գարշելի գործ էր, մարդ, որ հիասթափվել էր իրանից, մարդ հիասթափվել էր իր կյանքից, եւ հանկարծ Աստված հայտնվում է, ինչ ասում, Մովսես, Սամվել քանի միլիոն է հրեաների ժամանակ, 3 միլիոն հրեայի կյանքը քեզ եմ վստահում, Տեր Աստված, կիմաները իրա ոչխարներն ինձ չի վստահում, դու ո՞նց ես վստահում, քանի անգամ Մովսեսը հակառակվեց, բայց ի՞նչ է գրված այդ Մովսեսի մասին, Մովսեսը հեզեր աշխարի բոլոր մարդկանցից, ահա թե ում է Աստված վստահում, եւ վերջի անձը, իհարկե վերջի անձը մենք ենք, բայց իմ քարոզի վերջի անձը Պետրոսը, հավատացեք, ոչ ես, ոչ դու, ոչ ոքս այդ փոփոխական Պետրոսին չեն վստահի, կվստահեր Սամվել իրան, որ մի ժամ քեզ ասում է դու թագավոր ես, ես էսեն ես, հետո թիկունքուցդ գնում խփում ա քեզ, ասում է ես Սամվելին չեմ ճանաչում, ես Սամվել, մենք չենք վստահի իրան ամենափոքր բաների մեջ, պատկերացրեք 3 օր անց Հիսուսը հայտնվում է իրեն, չգիտեմ որի օրն էր, բայց ինչ է ասում, Պետրոս, սիրում ես ինձ, դա հերիք էր վստահելու համար, ինչ արա, իմ գառներին քեզ եմ արածեցնում, վստահեցնում, տար արածեցրու, ես կարծում եմ Պետրոսին իսկ իր զոնքաճը չէր վստահում, իր կինը իսկ չէր վստահում երեխեքի հարցում, իր ընկերները դեպքից հետո ոչ ոք իրան չէր վստահում, որտեղ ուրացավ իրան ստիրոջը, հանկարծ Տերը մի քանի օր հետո, ես լինեի Հիսուսի տեղը, հաստատ ես բանը գուցե կանեիք, ասեի, «Տո այ Պետրոս, այ աննամուս, չես ամաչում, գետինը մտնեիր, այդ ո՞նց ուրացար, մի հատ փոքր աղախնու առաջ ինձ ուրացար, ես քեզ այդ բան չեմ վստահում»։ Բայց Հիսուսն ասեց, «Չէ Պետրոս, դու այսօր հովիվ կմնես իմ գառների համար»։ Ես ջախջախվում եմ Հիսուսի վստահող սրտից պարզապես, ամեն անգամ նորից կգա ու կասի, սկսում ենք իրար հետ նորից, զրոյից, սկսում ենք վստահել, եկե կաննենք տիրոջ առացիելներ, գիտեք Աստծո վստահության հիմքը մեր հավատարմությունն է և խոնարհությունը, Աստված գոռոզներին ոչինչ չի վստահում, Աստված հպարտներին բան չի վստահում, բայց խոնարին շնորք է տալիս, դա մարկուսնա մեր գլուխները խոնարեցնենք տիրոջ առաջ, եւ ասենք առաջինը, Տեր, ներհիր մեզ, որ շատ ժամանակ բաներ ես մեզ վստահել, եւ մենք դրան կորցրել ենք, կամ վախից տարեթակցրել ենք, ինչպես որ անիրավ տնտեսն արեց,
ներիր, որ շատ անգամ մենք քեզ ամաչեցրել ենք, ուրացել ենք, թաքցրել ենք քո խոսքը, թաքցրել ենք մեր ինքնությունը, անգամ քեզ ենք մեր մեջ թաքցրել, որ ոչ ոք քեզ մեր մեջ չտեսնի, ներիր մեզ Տեր, եւ այսօր մենք գիտակցում ենք, որ մեզ լուրջ բաներ ես վստահել, խոսքդ ես վստահել, հոգուդ ես վստահել, դրել ես մեր մեջ քո ամենաթանկ էլ բան չմնաց, որ մեզ տաս Տեր, ամենաթանկը քո գանձը դրեցիր մեր մեջ քո Սուրբ Հոգին, եւ քո Սուրբ Խոսքը վստահեցիր մեր ձեռքերի մեջ, ներիր, որ շատ ժամանակ ծույլ ենք եղելու անբան, եւ չենք տարածել քո խոսքը Տեր, բայց այսօրվանից խոստանում ենք, վստահիր մեզ Աբովյանը Տեր, վստահիր մեզ այս քաղաքը, վստահիր մեզ շրջակա բնակավայրերը, վստահիր մեզ Հրազդանը, վստահիր մեզ հազարավորներին Տեր, խոստանում ենք փառքը քեզ տանք Տեր, խոստանում ենք պահել, խոստանում ենք հովվել, խոստանում ենք տեղ հասցնել իրանց Տեր, մի հապաղիր, այսօր վստահիր մեզ Տեր, եւ փոխիր մեր ներսը քո վստահությունով, եւ քո Սուրբ Հոգին թող մեր ներսում պատասխանատվության զգացողություն դնի Տեր, որ անտարբեր ու անհոգ չլինենք, այլ այդ օթաչուների պես օր ու գիշեր կռիվ տանք, որ այդ մարդկանց տեղ հասցնենք, եւ այսօր այս երգով ուզում եմ սա ասեմ, որ թող իմ կյանքի օրերը Տեր ընթանան քեզանով ու քեզ համար Տեր, որ քո խոսքը, որ վստահել ես ինձ, տարածեմ ամեն օրեք, ես կզնամ ամեն մեկս անհատապես մեր աղոթքը միացնենք տիրոջը, բարձրացնենք տիրոջ առաջ, որ Տեր, ահա ես, ահա ես, Եսայայի մեջ ասում է Տերը հարց տվեց, ում ուղարկեմ, ով կա տենց վստահելի մեկը, որ ուղարկեմ իրան, ում ուղարկեմ, ում հանցնեմ ավետարան, ում ձեռքերի մեջ, եւ Եսայան ասում է, աղաղակեց եւ ասեց, ահա ես Տեր, ինձ ուղարկիր, ես կուզնամ մեր ձեռքերը իբրև նշան, ահա եսի բարձրացնենք տիրոջ առաջ, եւ ասենք, ահա ես Հիսուս, վստահիր ինձ քո խոսքը, վստահիր ինձ քո օծությունը, վստահիր ինձ քո բժշկության պարգևը, վստահիր ինձ Սուրբ Հոգու պարգևները, մի վախեցեք այս աղոթքն անել, Աստված քեզանից շատ է շահագրգռված, որ քեզ վստահի, Աստված ուզում է քո ձեռքը տեսնի, Աստված ուզում է քո այոն լսի, անգամ ինքդ քեզ մի վստահի, լավ ես անում, որ քեզ չես վստահում, երբ որ դու Աստծուն վստահես, այդ ժամանակ Տերը քեզ կվստահի, երբ որ քո վստահությունը քո ուժերի վրա լինեն, դու կլես ամենաանվստահելի մարդը, բայց երբ որ քո վստահությունը դնում ես տիրոջ վրա, դու Աստծո համար վստահելի մարդ ես դառնում, ահա ես Տեր, ինձ վստահիր, ահա ես իմ կյանքի օրերը թող ընթանան քեզանով Տեր, իմ սիրելի Հիսուս, քեզ եմ հանձնվում, թող իմ կյանքի օրերը թող անցկենան քեզ համար, տարածեմ քո խոսքը մարդկանց մեջ անդադար, ճանապարհները փշոտ, քարքարոտ ու շատ դժվար, հաղթահարեմ քեզ զնով միայն, թող իմ կյանքի օրերը թող անցկենան քեզ համար, տարածեմ քո խոսքը մարդկանց մեջ անդադար, ճանապարհները փշոտ, քարքարոտ ու շատ դժվար, հաղթահարեմ քեզ զնով միայն, եւ սերներ երաների պահ կլինի բոլորիս համար այն օրը, երբ որ կգա դատաստանի օրը եւ Տերը կվերադառնա, երբ որ կկանգնենք տիրոջ առաջ եւ կասենք Տեր, բարձ ճակատով կասենք Տեր, դու ինձ երկուսը տվեցիր, ահա քեզ չորսը, հինգն եմ վերադարձնում, հինգը տվեցիր, տասն եմ վերադարձնում քեզ Տեր, եւ ասում այն ժամանակ նրանց Տերը կասի, հավատարիմ եղար, ես քեզ հիմա քաղաքների վրա հավատարիմ կդնեմ, իշխանավոր կդնեմ, Աստված Ադամին սկսած վստահում էր մարդուն,
Adamin vստահեց երկիրը, Ադամը տապալվեց։ Երկրորդ Ադամին վստահեց ամեն ինչ, նա հաջողվեց։ Եկեք այսօր մենք էլ այդ վստահելի ժողովուրդը լինենք եւ ասենք Հիսուս, ահա մենք երկրի վրա ավետարանը տարածողներ ենք։ Մեր սերունդով չի ավարտվելու ավետարանը, այն շարունակվելու է սերնդից սերունդ։ Ահա ես ժառանգորդն եմ իմ հայրերի ստացված ավետարանին, այն խոսքին, որ ասացի գնացեք ու վկայեք ինձ, վկայեցի, հիմա իմ հերթն է դեր։ Ավետարանը տանեմ հարևանի ստում, ավետարանը տանեմ հարևան գյուղ, հարևան քաղաք, հարևան պետություն, որ իմ սերը ցույց տամ իմ մերձավորի հանդեպ։ Տեր, ինձ վստահիր, Տեր, ինձ վստահիր։ Ես ուզում ծառայության կոչ անեմ նաև, սերներ, այսօր ամեն մեկս ուխ տանենք Տիրոջ հետ, միանանք եկեղեցու ծառայության մեջ, միանանք Տիրոջ ծառայողների բանակին, ոչ միայն եկեղեցում տեղ գրավող լինենք, այլև արքայության մեջ տեղ զբաղեցնենք եւ լցնենք Տիրոջ տունը փրկվածներով, ոչ միայն խոսքը լսող լինենք, այլև կատարող լինենք։ Ահա ես Տեր, ինձ ուղարկիր։ Սիրելի Հիսուս, ամբողջ սիրտ կոգահի արչեր, աղաչակով դիմում եմ քեզ, խնդրում եմ օգնես, քո պատվերը կատարեմ ես։ Oh.